Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես ողջունում եմ ձեզ այս օրվա մեջ եւ մեր հանդիպման մեջ ուզում եմ, որ Քրիստոսի անունը փառավորվի եւ ուզում եմ, որ ամեն մեկի սրտի մեջ Հիսուս Քրիստոսի խաղաղությունը եւ սերը լինի առատորեն։ Նախքան խոսքին անցնելը եկեք աղոթենք։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո, երկնավոր Հայր, գալիս ենք քո արչեւդ եւ փառք ենք տալիս քեզ այս օրերի համար, որ դու մեզ պահապանես, մեզ քո սիրով եւ խաղաղությամբ լցնում ես մեր սրտերը, քո սուրբ ներկայությունը մեզ առաջնորդում է եւ մենք ուզում ենք քո կամքդ կատարել երկրի վրա, ուզում ենք, որ մեր միջոցով դու փառավորվես եւ մեծարվես։ Խնդրում եմ քո ներկայությունը թող ամեն մի քրոջս ու եղբորս հետ լինի, քո պաշտպանությունը Հիսուս Քրիստոսի սուրբ արյան ծածկոցը թող քո ճշմարտադավան եկեղեցու վրա լինի եւ մեզ պաշտպանիր այս վիրուսներից, այս ամեն չարի որոգայթներից եւ ուզում ենք, որ մեր միջոցով դու փառավորվես եւ մեծարվես Տեր, օրհնիր քո խոսքը եւ օգնիր քո խոսքը հասկանանք եւ պահենք և փառքն ու պատիվը, զորությունն ու իշխանությունը թող քեզ լինի Հայր, Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում, անուն Հոր և Որդվո և Հոգուն Սրբո։ Նախքան խոսքին անցնելը, ես ուզում եմ մի քանի խոսք խոսել այս կորոնավիրուսի մասին, որ ամբողջ աշխարհով մեկ բռնկված է, և թե քրիստոնյաները, և թե աշխարհի բոլոր բնակիչները ահու տագնապի մեջ են, բայց ես ուրախանալու բան ունեմ ասելու բոլոր նրանց, ովքեր որ հավատում են Հիսուս Քրիստոսին և վստահում են նրա սուրբ արյանը, որով մենք մաքրվում ենք ու սրբվում ենք և բժշկվում ենք բոլոր հիվանդություններից ու տկարություններից։ Տերը ասեց, որ եթե մեկը հավատում է ինձ, այն հրաշները, որ ես արեցի, դրանցից ավելին է անելու, և եթե Պետրոսն էր քայլում ու նրա շողքը ընկնում էր հիվանդի վրա, բժշկվում էր, ես խնդրում եմ Տիրոջից, որ ամեն մեկիս այդպիսի հավատք տա, որ երբեք չվախենանք այս վիրուսներից, այս աժոտաժից, որ կա թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհով մեկ բռնկված, գիտենք, որ վիրուսը բժշկվում է, և այն կարգ ու կանոնը, որ հաստատվում է մեր իշխանությունների կողմից, եկեք սիրով պահենք, և մեր ամբողջ վստահությունը լինի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի վրա, երբեք չվախենաք, երբեք չընկճվեք, Տերը մեր պահապանն է, և գիտենք, որ այս վիճակը, որ կա ամբողջ աշխարհով մեկ, դա ցույց է տալիս մեր Տիրոջ երկրորդ գալստյան այդքան մոտիկ լինելը, թե ինչպես են ժողովուրդները միաբանվում, թե ինչպես են, այսպես ասած, մենք տեսնում ենք, որ եկեղեցիները դատարկ են, բայց Փառք Տիրոջը այս օնլայն վիճակների համար, որ կարող են հովիվները իրենց կապը հաստատել իրենց հոտերի հետ, և փառք ենք տալիս, որ Աստծո խոսքը քարոզվում է ամբողջ աշխարհով մեկ, և սատանան չի կարող որևէ հնարքով կոտրել բարի լուրը մարդկանց հասցնելով, Տեր, Փառք Տիրոջը այս պահի համար, ես օրինակ կարող եմ վկայել, որ այսքան տարիներ հավատքի մեջ լինելով, սա առաջի դեպքն է, որ կարող եմ ընտանիքիս հետ հանգիստ հաղորդակցվել, ամբողջ ընտանիքս մեկտեղ հավաքված, տան մեջ ոչ ոք դուրս չի գալիս, կատարելով իշխանությունների պահանջը, բայց այդ ամենը Տերը բարի գործակից է դարձնում մեզ համար, որտև մենք սիրում ենք Տիրոջը, մենք փառք ենք տալիս իրան, այս ինչ վիճակ էլ որ լինի, Տերը մեզ սիրում է ու մեզ պահապան է, և տեսնում եմ, որ զավակներս Աստծո խոսքն են կարդում, միաբան աղոթում ենք, միաբան խոսքը սերտելով միշտ հաղորդակցության մեջ ենք, այսպիսի միաբանություն ես իմ կյանքիս մեջ չեմ հիշել, երբ որ կարող լինե իմ ընտանիքիս հետ այսպես ժամանակ անցկացնել, նրա համար փառք եմ տալիս Տիրոջը այս ժամերի, այս օրերի համար, որ անցկացնում եմ իմ ընտանիքիս հետ միասին,
եւ հույսս դրած տիրոջ վրա գիտեմ, որ այս ամենը Տերը ավելի կմիաբանի, այս ամենի մեջ Տերը ավելի կմիաբանի բոլոր քրիստոնյաներին, եւ խոսքը էլ ավելի զորեղ ձևով կտարածվի ամբողջ աշխարհով մեկ, փառք տիրոջը։ Այսօրվա խոսքը, որ ուզում եմ բաժնեցնել ձեզ հետ, խոսքը գնում է Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյան մասին, եւ վերնագիրը գրել եմ այսպես. «Զգուշ եղեք, որ մեկը ձեզ չխափի»։ Այս խոսքերը վերցրած են Ղուկասի ավետարանի 21-րդ գլխի 7-րդ համարից սկսած, երբ որ աշակերտները մոտենում են Հիսուսին եւ ուզում են իմանալ, երբ է լինելու աշխարհի վերջը։ Կարդամ խոսքը, թողորդություն լինի բոլորիս համար այս խոսքը. «Երբ մեկ քանիները տաճարին համար կսեին, թե գեղեցիկ քարերով ու նվերներով զարդարված է, ասավ, այս բաները, որոնք կտեսնեք, օրեր պիտի գան, երբ քարմը քարի վրա պիտի չմնա, որ չքանդվի»։ Հարցուցին իրեն ուսին. «Վարդապետ, երբ պիտի ըլան այս բաները և ինչ է նշանը, երբ այդ բաները պիտի լինեն»։ Անա լսավ, «Զգուշ կեցեք, որ չխափվեք»։ Վասնզի շատերը պիտի գան իմ անունովս ու ուսեն. «Ես եմ Քրիստոսը, և ժամանակը մոտեցած է, ուստի անոնց ետևեն մի երթակ, բայց երբ լսեք պատերազմներ ու խռովություններ, մի վախեցեք»։ Վասնզի պետք է առաջ այս բաները լինեն, բայց վախճանը իսկույն չէ, այն ատենը սավ անոնց ազգ ազգի վրա պիտի ելե ու թագավորություն թագավորության վրա, և տեղ տեղ մեծ երկրաշարժներ պիտի լինեն ու սովեր և մահ տարաժամեր, նաև երկնքեն սոսկալի բաներ և մեծ նշաններ պիտի լինեն, բայց այս բաներեն առաջ իրենց ձեռքերը ձեզի պիտի զարնեն ու հալածեն, և ժողովարաններու ու բանտերու պիտի մատնեն, և իմ անվանս համար թագավորներու ու կոսակալներու առջև պիտի տարվիք, և այս բաների վերջը ձեզի վկայություն պիտի ըլան, ուստի ձեր սրտի մեջ դրեք, որ առաջվան է, չմտածեք պատասխան տալու վրայով, վասնզի ես ձեզի բերան ու իմաստություն պիտի տամ, որուն պիտի չկրնան դեմ խոսիլ կամ դեմ կենալ ձեր բոլոր հակառակորդները, պիտի մատնվեք ծնողները ու եղբայրները և ազգականները ու բարեկամները, և ձեզ մե ոմանքը պիտի սպանվին, իմ անվանս համար ամենուն ատելի պիտի լինեք, բայց մազմը ձեր գլխեն պիտի չկորսվի, ձեր համբերությունովը հոգիներդ պիտի փրկեք»։ Մենք տեսնում ենք, որ այս առաջի խոսքը, որ Տերը ասում է, «Քար քարի վրա պիտի չմնա», այս մարգարեությունները տիրոջ արդեն իսկ կատարվել են, որոշը կատարվում է և ոմանք դեռ կատարված չեն։ Առաջինը, որ ասում է, «Քար քարի վրա պիտի չմնա», ինչ որ տեսնում եք այս գեղեցկությունից, դա եղել է մոտավորապես 70 թվականներին, երբ հռոմեացի զինվորները ամբողջ տաճարը ու ամբողջ Երուսաղեմը քանդելով քարը քարի վրա չթողեցին։ Երբ որ աշակերտները մոտենում են Հիսուս Քրիստոսին և ասում են, «Տեր, երբ պիտի լինի այդ ժամանակները»։ Հիսուս Քրիստոսը մեկ այլ տեղ, Գործ կառաքելոց առաջի գլուխ 7-րդ համարում ասում է, «Ձեզի չի վերաբերվի ժամանակները ու ժամերը և ժամանակները գիտնալը, որ Հայրը իր իշխանության մեջ դրավ»։ Այսինքն, երբ որ մարգարեություններ են լինում, որ ինչ-որ ժամանակ, ինչ-որ տարեթվին, ինչ-որ բան է լինելու, մի անգամից խուսափեք այդ վիճակներից, այդ մարգարեություններից, որովհետև ժամերն ու ժամանակները մեզի տրված չեն, դա Հայրը իր թագավորության մեջ դրել է, և ինքն է որոշում, թե ինչ որ ժամանակ լինելու է, ինչ որ լինելու է, մենք տիրոջը փառք ենք տալիս, և գիտենք, որ մենք ապահով ենք տիրոջ ձեռքերի մեջ,
նա սիրում է մեզ, որովհետև նա իր ամենաթանկագինը մեզ համար զոհեց իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Մնացած ամեն բաները մեզի տալիս է առատորեն, եւ պաշտպանությունը, եւ բժշկությունը, որի համար մենք փառք ենք տալիս Տիրոջը։ Բայց այս ամբողջ խոսքի մեջ, որ կարդում ենք, տեսնում ենք, որ ամենագլխավոր եւ կարևոր տողը, որ այստեղ Տերը հնչեցնում է, դա ասում է, որ զգուշ եղեք, որ մեկը ձեզ չխափի։ Ուրեմն քրիստոնյաներին պատահած բանը կարող է լինել այն, որ կարող են քրիստոնյաները խափնվել, որովհետև Տերը զգուշացնում է, որ զգուշ եղեք, որ չխափնվեք, եւ մեկը ձեզ չխափե, եւ ասե, որ Քրիստոսը այստեղ է եւ ժամանակը արդեն մոտեցել է։ Մենք գիտենք, որ ճշմարիտ Քրիստոսը եկավ եւ մեզ համար խաչվեցավ, ու այդ ժամանակներից ի վեր շատ Քրիստոսներ են եկել, սուտ Քրիստոսներ, որոնք իրենց ներկայացրել են, որ իրանք Մեսիա են ու Քրիստոսն են, եւ շատերը հետեւել են իրենց, բայց սուտ լինելով նրանց մասին նույնիսկ մենք չենք էլ լսել։ Բայց գիտենք, որ գալու են ժամանակներ, որ սուտ Քրիստոսներ են բարձրանալու եւ շատերին մոլորեցնելու են իրենց նշաններով եւ հրաշքներով։ Մենք պետքա ամուր բռնվենք այն ճշմարտությանը, որ մենք ընդունեցինք այն օրը, երբ որ ապաշխարեցինք եւ ճշմարիտ Հիսուս Քրիստոսին ընդունեցինք, որ մեզ Տեր ու որպես մեզ Տեր ու Փրկիչ, եւ պետքա ամուր ահով ու դողով բռնենք այդ փրկությունը մինչեւ այն օրը, որ Տերը կհայտնվի։ Ուրեմն պետք է շատ զգուշությամբ վարվենք եւ շատ զգուշ լինենք այն սուտ մարգարեներից, այն խափեպա առաջնորդներից, ովքեր որ գալիս են եւ մոլորեցնում են ժողովրդին իրենց ետևից տանելով։ Մենք պետք է արթուն լինենք ու միշտ Աստծո խոսքի հետ համեմատենք այն իրադարձությունները, այն վիճակները, ինչ որ մեր կյանքում պատահում են մեզ հետ, և Աստծո խոսքը ամուր բռնենք։ Ուրեմն նախքան գալը, Քրիստոսի երկրորդ գալուստը, Տերը մեզի ասում է, որ չխափնվենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս, ուրեմն երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլխում 1-4 համարներում նախքան Քրիստոսի գալը Տերը իր խոսքի մեջ բացում է, թե ինչ իրադարձություններ պետք է լինեն, եւ ուզում եմ դա կարդալ ձեզ, որպեսզի դուք էլ ճանաչելով հասկանաք, թե մենք ինչ որ ժամանակներում ենք ապրում։ Կաղաչեմ ձեզի եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստին ու մեր անորքով հավաքվելուն համար, չլա որ շուտմը խախտվիք ձեր մտքեն, ու չլա որ խռովեք ոչ հոգիով և ոչ խոսքով, ոչ էլ թուղթով, մը իբր թե մեզ մե գրված, որպես թե Քրիստոսի օրը եկած հասած է։ Մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը բոլոր քրիստոնյաներին 2000 տարի առաջ արդեն զգուշացրել է, որ չլինի, որ մեկը խափնվի ու ընդունի այն խոսքը, որ իբր թե Քրիստոսի օրը եկել արդեն հասել է, ու մենք ապրում ենք Քրիստոսի գալուստը, եւ գիտեմ, այդ ինչպես են խափում իրենք, բայց ես վստահ եմ, որ այդ սուտ Քրիստոսները մեր հոգին ու Սուրբ Հոգին մեր հոգու հետ մեկտեղ անմիջապես սուտը ու կեղծը մեզ հայտնում է, որի համար մենք փառք ենք տալիս, որ Տերը մեզ որբ չթողեց, ապա իս Սուրբ Հոգին ուղարկեց, որպեսզի ամեն մեկը Սուրբ Հոգու ձայնը լսելով մեզ հեռու պահենք այդ սուտ կեղծիքներից, որ կան աշխարի մեջ, և այդ լուրերից, որ պտտվում են։ Ասում է, որ այդ թուղթը մենք մեր կողմից գրված չէ։ Չլա թե մեկը ձեզ խափե, կերպովմը, վասնզի այն օրը պիտի չգա, այսինքն Տիրոջ երկրորդ գալստյան օրը պիտի չգա, ապստամբունթենեն առաջ, ու հայտնվի անօրենության մարդը, կորստյան որդին, այն հակառակորդը պարտացած ամենուն վրա, որ Աստված էլ պիտի կոչվի կամ պաշտվի, մինչև իսկ Աստծո տաճարի մեջ պիտի նստի ու ինքզին ցուցնե իբր Աստված։
տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը պիտի չլինի մինչև այն ժամանակը, երբ որ հակառակորդը այդ ները չհայտնվի մարդկանց։ Տեսնում ենք այս կորոնավիրուսի հետևանքով ինչպես է ամբողջ աշխարհը միաբանվում մեկտեղ այս էլեկտրոնային ցանցերով, արդեն խոսակցությունը էլեկտրոնային կերպերով է լինում, և այս մեկտեղ հավաքվելը դադարեցվել է։ Սա տեսնում ենք, որ Սատանան ոնց որ փորձարկումներ անի և տեսնի ինչպես է լինելու, բայց մենք քրիստոնյաներս պետք է արթուն լինենք, որ իշխանություններին պետք է հնազանդվենք մինչև այն պահը, երբ որ մեր հավատքին նրան չեն կպնում և ինչ որ ասում են հնազանդվում ենք, բայց երբ որ գա պահը, որ իշխանությունները մեզ ստիպեն, որ մենք հրաժարվենք Քրիստոսից, այդ պահին մենք պետք է արթուն լինենք ու ամուր բռնենք մեր տիրոջը ու փրկչին։ Ները գալու է, հակաքրիստոսը գալու է, և այս կերպերը, որ աշխարհով մեկ կատարվում են, դա նրա գալստյա շեմին այս կատարվող բաներն են։ Դրա համար խնդրում եմ, սիրելի քույրեր ու եղբայրներ, բոլորս արթուն լինենք, բոլորս աղոթենք մեկս մյուսների համար և տիրոջը խնդրենք, որ ինչ վիճակ էլ որ լինի, Տերը մեզ պահի, պահպանի, մեզ իմաստությամբ լցնի, որ երբեք չխափնվենք։ Ապա Հիսուս Քրիստոսին ամուր բռնելով քայլենք մեր հավատքի ճամփով, ու այն խաչը, որ մենք պետք է կրենք, ամեն մեկս մեր խաչը կրելով գանք դեպի Քրիստոսը, գանք դեպի մեր տիրոջը, ու որը ուրախությամբ ու սիրով մեզ պատրաստ է ընդունելու։ Բայց հակառակորդը ները գալու է և նստելու է Աստծո տաճարի մեջ, այսօր Աստծո տաճարը դեռ չկա, բայց մենք գիտենք, որ շատ պայմաններ են ստեղծվում, որպեսզի Աստծո տաճարը վերակառուցվի։ Եվ որ Աստծո տաճարը վերակառուցվեց, գիտենք, որ ժամանակները արդեն շատ մոտ են լինում։ Եվ ները գալու է, և Աստծո տաճարի մեջ նստելու է, և որպես Աստված պաշտվելու է։ Ինչքան պետք է արթուն լինեն քրիստոնյաները, որպեսզի դեմ կանգնեն ների այդ գալուստին։ Ները պարտված է, հակաքրիստոսը պարտված է, Հիսուսը հաղթեց ամբողջ աշխարհին և Սատանային, և այդ հաղթությունը մեզ տվեց։ Եվ մենք այսօր հաղթական կերպով կարող ենք հրճակել, որ տիրոջ թագավորությունը օրեցօր մեծանում է, տիրոջ փրկվածները օրեցօր մեծանում են։ Բայց այս խոսքը, որ ես ձեզ հետ բաժնեցում եմ, ուզում եմ ևս մեկ անգամ, որպեսզի մենք արթուն լինենք տիրոջ դաշտի մեջ, և մեր շուրջ բոլորը կատարվող ամեն վիճակների մեջ արթուն լինելով, թող տիրոջ հոգին մեզ միշտ արթուն պահի աղոթքի մեջ, տիրոջ սիրո մեջ միշտ արթուն լինենք, որտև Աստծո խոսքը ասում է, ոչ նեղությունները, ոչ տառապանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները չեն կարող մեզ բաժանել Հիսուս Քրիստոսի սիրուց։ Նա այնքան սիրեց մեզ, որ իր կյանքը տվեց մեզ համար, որպեսզի մենք այսօր ապրենք ու հրճակենք, որ Հիսուս Քրիստոսը ինձ ու քեզ սիրում է, սիրելի քույրս ու եղբայրս։ Եթե դու այսօր նեղությունների, հիվանդությունների, տառապանքների, հալածանքների մեջ ես, հիշիր, որ Հիսուսը կողքդ կանգնած իր ամբողջ սիրով քեզ սիրում է և ուզում է քեզ օգնած լինել։ Միայն դու քո հայացքը դեպի Քրիստոսը ուղի, ու Տերը քեզ ամեն չար վիճակից կազատի։ Ոչ մի բան չի կարող մեզ ազատել, բաժանել Հիսուս Քրիստոսի սիրուց։ Մենք սիրում ենք մեր տիրոջը և խնդրում ենք, որ Տերը օգնի մեզ ամեն մեկիս իր խոսքի մեջ ապրել, իր կամքը կատարել ու իրան փառավորել։ Շարունակության մեջ ասում է, որ անօրենի գալը Սատանայի ազդեցությունով է լինելու, բոլոր զորությունով ու նշաններով, ու սուտ հրաշքներով, և կորսվածներու վրա անիրավության բոլոր խափեությունովը։ Մենք տեսնում ենք, որ
Այս հրաշքները, սուտ հրաշքները խաբելու են բոլոր նրանց, ովքեր որ կորսված են, ովքեր որ Հիսուսի սերը, այդ քաղցր սերը նրանք չընդունեցին, նրանք հրաժարվեցին Հիսուսի սիրուց, որը սիրեց իրենց ու իր կյանքը տվեց, որպեսզի ամեն մեղավոր Հիսուսին նայելով, հավատալով նրան փրկվի։ Սիրելի եղբայր, դու միգուցե դեռ չես ճանաչում Հիսուսին, դեռ չես ճաշակել նրա սերը, ես հորդորում եմ քեզ այս խոսքով, որ դու դեպի Քրիստոսը դառնաս և քո սիրտը նրան հանձնես, որպեսի քո կյանքդ փրկվի։ Այս և Սատանան, որը հորդորում է, որ ները գա, հակաքրիստոսը գա, և այդ սուտ հրաշքներով մարդկանց խաբելու և իրանց հայացքը դեպի իրեն է դարձնելու, ես չեմ ուզում, որ հայ ազգի մեջ կամ աշխարի որևէ մասում մեկը լինի, որ իր հայացքը դեպի ները դարձնի։ Ուզում եմ, որ ամեն մեկս դեպի մեր հայացքը դեպի Քրիստոսը ուղենք, որը մեզ համար կյանքի աղբյուր է, որից կյանքի ջրեր են հոսում, որից օրհնություններ են թափվում մեր բոլորի վրա, և ամեն մեկս ես կենթանի վկան եմ, որ օրհնությունով օրհնված եմ իմ կյանքիս մեջ, հարկ եմ տալիս Տիրոջը այն հրաշքի համար, որ իմ կյանքիս մեջ արել է, ամբողջ կյանքս հրաշք է, և մինչև այսօր էլ չեմ հասկանում, ինչու ինձ Տերը ընտրեց և իր թագավորության մեջ իր զավակը դարձրեց, բայց ես անկախ որևէ բանից պաշտելու եմ իրան, երկրպագելու եմ իրան, ինչ բան էլ որ պատահի հետս, պետք է հավատարիմ լինեմ իրեն, և խնդրում եմ Տիրոջը իր Սուրբ Հոգովը, որ ինձ զորացնի, նաև խնդրում եմ իմ բոլոր քույրերիս ու եղբայրներիս համար, որ այս դժվար օրերի մեջ իրանց զորացնի, որ երբեք չընկճվեն, ապա ամեն օր Հիսուս Քրիստոսի սիրով լեցվեն, որովհետև կյանք կա այդ սիրո մեջ, Աստված սեր է և սիրում է ամեն անձի, որ այս լույս աշխարում է գտնվում, քանի որ իր ամենաթանկագինը տվեց մեզ համար իր որդուն։ Եվ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը, նախքան այդ գալը, գիտենք, որ այդ հակաքրիստոսը գալու է, բայց այդ հակաքրիստոսի գալուստից առաջ էլ շատ բաներ են տեղի ունենալու, որտեղ Տերը ասում է, որ ազգ ազգի վրա է բարձրանալու և թագավորություն թագավորության վրա, գրված է, որ տեղ-տեղ մեծ երկրաշարժներ են լինելու, գրված է, որ սովեր են լինելու և մահ տարաժամներ, այսինքն մահացության դեպքեր են լինելու, որոնք ժամանակից շուտ մարդիկ մահանալու են, և տեսնում ենք ինչքան կյանքեր է խլում այս կորոնավիրուսը, և ինչքան մարդիկ են մահանում մեր շուրջ բոլորը, և այս ամենը համեմատելով Աստծո խոսքի հետ տեսնում ենք, որ Քրիստոսի գալուստը շատ մոտ է, և մենք ապրում ենք այդ գալստյան նախաշեմին, ուրեմն մենք միշտ պետք է արթուն կենանք և Տիրոջ խոսքը քարոզենք և մարդկանց բարի լուրը հասցնենք, որպեսի մարդիկ հույս ունենան այս խավար աշխարի մեջ, մարդկանց վախը փարատենք, որովհետև քրիստոնյան, որ իր հույսը Տիրոջ վրա է դնում, նա չի վախենում որևէ բանից, ինչպես Դանիելի երեք ընկերները, երբ որ հարցի առաջ էին կանգնած, որ պետք է պաշտեին այդ ոսկե արձանին, նրանք թագավորին ասեցին, որ մեր Աստվածը կարող է մեր հոգիները, այս մեր կյանքերը փրկել այս կրակից, բայց եթե չփրկի էլ, վստահ ենք, որ մենք այդ արձանին չենք պաշտելու, և քո խոսքի հնազանդ չենք լինելու, ով թագավոր, և տեսնում ենք Տիրոջ հրաշքը, ինչ որ անում է այդ երիտասարդների կյանքում, Տերը նաև մեզ է հորդորում և ասում, որ իմ անվանս համար ամենուն ատելի պիտի լինեք, բայց մազմը ձեր գլխեն պիտի չկորսվի, ձեր համբերություններովը, համբերություններովը պիտի փրկվեք,
Երբ որ Տերը այսպիսի հրաշալի խոստումներ է տալիս, որ մազմը քո գլխից չի պակասելու, որովհետև իմ գլխի բոլոր մազերը հաշված են Տիրոջ առջև, եւ քո գլխի մազերն են հաշված, սիրելի քույրս ու եղբայրս, Տերը պահապան է մեզ ամեն վիճակների մեջ, ամեն չար վիճակների մեջ, Տերը ասում է, որ դուք փորձության մեջ չեք ընկնի այնպիսի, որ չեք կարողանա տանեք, ուրեմն ինչ փորձություն էլ որ լինի, որ մեջով մենք անցնելու ենք, նախ պետք է աղոթենք, որ փորձության մեջ ուժ ու զորություն ստանանք, եւ երկրորդը, ինչ փորձություն էլ լինի, մենք կարող ենք դա հաղթահարել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով, միայն պետք է համբերել, համբերությունով մենք մեր հոգիները կապրեցնենք, եւ կամպրեցնենք նաեւ նրանց հոգիները, ովքեր որ մեր կողքը կանգնած մեզ են նայում, ուրեմն մենք պետք է որպես օրինակ լինենք իրենց կյանքերի մեջ, մեր հավատքը ցույց տալով մեր գործերով, որովհետև առանց գործերի հավատքը մեռած է, ուրեմն ես հորդորում եմ բոլոր քույրերիս ու եղբայրներիս, որ այս ծանր օրերու մեջ մենք Աստծո խոսքի մեջ մնանք, իրեն կամքը կատարելով ու միշտ Տիրոջմով ուրախանանք ու ցնցանք, եւ այս ժամերը, որ գիտեմ, որ ամեն մեկս մեր ընտանիքներով մեր տան մեջ իրար հետ ժամանակ ենք անցկացնում, եկեք այդ ժամերը Տիրոջ ներկայությամբ անցկացնենք, եկեք այդ ժամերը ծնկի վրա աղոթելով անցկացնենք, եկեք այդ ժամերը Տիրոջը փառաբանելով ու մեծարելով անցկացնենք, թող Տիրոջ անունը փառավորվի ամեն մեկիս միջոցով, եւ իմ վերջաբանի մեջ իմ խոսքս ուզում եմ ամփոփեմ Պետրոս առաքյալի խոսքերով, որը գրված է առաջի Պետրոս 5-րդ գլխի 10-ից 11 համարներում, եւ բոլոր շնորհներու Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, քիչ մատեն նեղություն կրել է յետքը, ինքը ձեզ թող կատարյալ ընե, հաստատե, զորացնե ու հիմնե, իրեն փառք և զորություն հավիտյանս հավիտենից, ամեն։ Թող այս խոսքով ամեն մեկի սիրտը հորդորե, ուզում եմ հորդորենք, որ Տերը մեզ զորացնելու է, հաստատելու է, կատարյալ է դարձնելու ու հիմնելու է, որպեսզի մենք իրեն հավատարիմ լինենք մեր ողջ կյանքի ընթացքում, մեր մինչև վերջի շունչը, Տիրոջ սերը հրճակենք, Տիրոջ փրկությունը հրճակենք բոլոր այն կորսված մարդկանց, ովքեր որ մեզ շրջապատում են, եւ մենք օրինակ լինենք իրենց համար մեր ապրած կյանքով, թող Տերը օրհնի ձեզ, զորացնի ձեզ, Տիրոջ պաշտպանությունը թող լինի ձեր եւ ձեր ընտանիքի, ձեր հարազատների բոլորի վրա, Տերը կենթանի է, Տերը հավատարիմ է, որ մինչև մեր կյանքի վերջը նա մեզ հետ է լինելու, փառք ենք տալիս Տիրոջ այդ հազարավոր խոստումների համար, որ տվել է մեզ, եւ մենք խնդրում ենք Տիրոջից, որպիսի նա մեզ մեծ համբերություն տա, որ մինչև իր գալստյան այդ վերջի օրը համբերենք, ամեն նեղությունները անցնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով, եւ փառքը թող Տիրոջը լինի, Աստված օրհնի ձեզ, թող Տիրոջ խաղաղությունը, սերը, շնորհքը ամենուդ հետ լինի, Հիսուս Քրիստոսով, փառք ու պատիվ թող լինի հորը, որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից, ամեն։ Խաղաղություն ձեզ։